Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Այսօր մեր տաղավարում առանց կարծրատիպերի զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգչուհի Շուշան Պետրոսյանի հետ։ Բարի երեկո, հարգելի Շուշան, համեցեք։ Ուրախ եմ ձեզ տեսնել, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Շնորհակալ եմ հրավերի համար, սիրով Լիզա ջան, ես չէի կարող ձեզ մերժել, որտեղ միշտ իմ սիմպատիան եք եղել։ Շնորհակալ եմ, ինչպես եք։ Ստաբիլ, ուժեղ։ Շան, գալիս է հաղորդման և հիշեցի անկեղծ ասած 1995 թվականի գարունն էր, եթե չեմ սխալվում, դուք արդեն Շուշան Պետրոսյան էիք, որովհետև երգել էիք «Երազ իմ հայրենիք» երգը։ «Երազ իմ երկիրը», հա։ Այո։ Ես Երևանի պետական համալսարանի առաջին կուրսի ուսանողուհի էի։ Այն սերունդն էր, ով 94 թվականի ամռանը ընդունվեց համալսարան։ Հաղթանակած Հայաստանից էր։ Այո։ Գնացի Պուշկինի փողոցի վրա գտնվող եկեղեցին, այնտեղ կանգնած էի, դուք մտաք։ Երկար կանգնել էիք մի 15-20 րոպե, ես էլ երիտասարդ աղջիկ անընդհատ սենց մտածում եմ, ուզում եմ ձեզ մոտենալ, ասում եմ հիմա պետք է մոտենամ, ասեմ դա շատ լավ երգ էր, հետո ասում եմ դա շատ պրիմիտիվ կհնչի, երևի հազարավոր մարդիկ դրա մասին ասել են, մյուսը ասում եմ պետք է մոտենամ, ասեմ Շուշան հրաշալի կատարում էր, դուք այդ ինչ ձայն ունեք, այն որ սենց մի քայլ առաջ ես անում, երկու քայլ հետ։ Վերջինը որոշեցի, որ մոտենամ, ասեմ, կարող եմ ձեզ հետ հայրենիքի մասին խոսել, որովհետև դուք այդ երգով իմ մեջ ոնց որ պարփակել եք այդ ամեն ինչի, ինչի մասին ես մտածում էի և հաստատել եք, բայց չմոտեցա, ամանչեցի, չգիտեմ և այլն, այդ խոսակցությունը տեղի չունեցավ, այսօր պետք է խոսենք, այո, հայրենիքի մասին, բայց հիմա խոսում եմ այն ժամանակ արդեն, երբ Շուշան Պետրոսյանը հիմա արդեն երգեց Արցախ երգը, ասեց ես չեմ հանձնվում, բայց հետո նաև երգեց Շուշի երգը, ասեց Շուշի ես քեզ չեմ մոռանում, դեռ կլինի հարսանիք լեռներում։ Ես գիտեմ, որ դժվար բան եմ ասում, բայց ուզում եմ հասկանալ հոգեբանորեն, այն որ դուք տաղանդավոր երգչուհի եք, շատ տաղանդավոր և ինձ համար ամենաբարձունքում գտնվող և ես որ 17 տարեկանում հասկացել եմ, որ հայրենիքի մասին երգելը ձեզ համար է այն որ ռուսը ասում է «Բես պրոիգրշնի վարիանտ», այդ դա հաստատ է, բայց ոնց է ստացվում, որ նույն մարդը այն ժամանակ երգեց դա, հիմա նորից ակնկալում է, որ դեռ կլինի հարսանիք լեռներում։ Մենք այնքան բարդ գեոպոլիտիկայում ենք ապրում, որ պետք է միշտ պատրաստ լինենք պատերազմի, նույնիսկ հաղթանակած ժամանակ ավելի, որովհետև պացիֆիզմի և խաղաղության գրավականը հենց միշտ պատրաստ լինելն է, պետք է պատրաստ լինես, որպեսզի անկոտրում լինես։ Ես անկոտրումներից եմ, էլի ենք կորցրել, բայց հետ բերեցինք, չէ, էլի ենք հետ բերելու։ Եվ եթե մի վարկյան ուղղակի ետ կանգնեմ այս մտքից, կյանքս անիմաստ է դառնում։ Հայը պիտի այդպես ապրի, որովհետև այդպիսին է մեր աշխարհագրական դիրքը, այդպիսին է մեր հարևանությունը, մենք սրբազան երկիր ենք, ավետյաց երկիր ենք, դրա համար բոլոր քարերը մեր կողմն են նետվում, որովհետև շատ լավն ենք, ինքան լավն ենք, որ մեր վատն էլ շատ վատը, այսինքն ամեն ինչ կատարյալ է, լավը լավն է, վատը վատը։ Միջակություն չունենք։ Հա, բա, դե անառևտուր են սիրում հայրենիքը, հայրենիքը սիրում են ոչ միայն, երբ որ ինքը ծաղկուն և բարգավաճ և հաղթանակած է, այլ նաև երբ հիվանդ է։ Այդ երգերը տրվում են, ինչպես էին տրվում օրինակ։ Ժամանակն էլ է թելադրում։ Ես օրինակ այս ետպատերազմաշրջանում սկսեցի երգել որտեղ պատերազմի ժամանակ հանկարծ հիշեցին, որ իմ երգերը կան, ընդ որում հիշեցին և երգրի նվիրալները և մարդիկ, ովքեր որ այսօր ղեկավարում են մեր երգրին,
հիշվեց եւ թույլ տրվեց որ հնչեն երգերս այդպես են երգերս ոգեանն պատիվոն եմ երգելու այդ երգերից ոգին գնահատած բոլոր ունկնդիրների համար հետո ստեղծվեցին նոր երգեր հա պատերազմի ժամանակ ստեղծվեց անունս արցախը չանձնվող արման ղազարյանի եւ ավետ բարսեղյանի փառահեղ երգը որը միջովս անցավ, ուղղակի արանս միջով անցավ, միջև երգեցի եւ առ այսօր երբ երգում եմ համերգներից շատ շատ ծանր եմ տանում։ Մյուսը ուրես եղբայր, որ իմ ընկեր Արմենը գրեց, երբ որ Սիսիանում էր պատերազմի ժամանակ, սկզբնական տարբերակում գրեց ինձ բանաստեղծություն ուղարկեց ընդեղից, ասեցի Արմենս բալադա շատ լավ ասեց, երկու օրից մեղեդին երգեց ինձ հեռախոսով, հենց ուղղակի Telegram-ով ուղարկել էր։ Եղավ ասեցի, ու սարկվեց երգը երգեցի։ Երգեցի Արտուր Գրիգորյանի Արցախը, հետո գրվեցին Շուշիները երկու։ Մեկը Աննահովների, մեկը Աննա Ներկարարյանի, երկու հատ, մեկը Շուշի է կոչվում, մեկը իմ Շուշի։ Եվ վերջապես Բեր Բազոկտը գրվեց, որը որ ոգի կոչում էր ավելի շատ։ Շարլ Ազնավուրի երգը երգեցի։ Էդ էի ուզում ասել, այս բոլոր ոգեղեն և ռազմատենչ երգերի և ողբերգական երգերի ընթացքում երգը ստեղծվեցին ուրիշ երգեր, այսինքն երկու երգ, երեք երգ եղավ եւ վերջերս չորրորդը երգեցի։ Մեկ Ազնավուրի տարեկին երգներ, մյուսը Արթուր Գրիգորիչի դռներ երգներ, որ արեցինք էքսպերիմենտ Արտյոմի հետ, Մանուկյան Թավջութակար, որը ռեփեր կարդում, եւ Աբովյան քաղաքի հիմնը։ Աբովյան քաղաքը։ Որը ինձ համար տունի Աբովյան։ Ուղղակի տոներ, ես կարոտ էի մնացել։ Այո, ես ուզում եմ այդ երգի, որտեղ դա այո, չէ շատ դրական է։ Ես ինչ իմ համար տոներ, ես տոնի պես եմ գնացել ստուդիա, որովհետև ես ուզում էի մի քիչ կյանքի մասին երգել։ Իսկ քաղաքը այդպեսին է, այսօր առավել եւս համալրված արցախցիներով շատ են սիրում։ Մեկ-մեկ խոսում եմ դեհետները, ասում են Աբովյան ախր Ստեփանակերտին մի քիչ նման է, հա, այդ մաքրությունը եւ այլն։ Եվ շատ ուրախ էի, որ հենց ինձ վստահեց քաղաքապետը, հենց ուզեց, որ ես երգեմ, դա։ Այդ համատարած այդ դրամայի մեջ մեկ էլ մի հատ լուսավոր կետ էր։ Խոսքերն էլ են լուսավոր, այո, ավետն է գրել, այո, այո։ Հետո երգվեց Ազնավուրի նոր երգը, այսինքն հին երգերից Les Enfants de la Guerre, պատերազմի երեխաները երգը։ Բայց դա ոնց որ մեր իրականությունը։ Դա հենց մեր մասին է։ Ինքն որում ինքը երբ որ երգը գրվել է, 64 թվին է գրվել երգը, ինքը իր մանկության մասին է գրել, հիշելով պատերազմը, իր պատանեկության պատերազմը, հիշելով այդ շրջանում պատերազմները, որ եղել են աշխարհում։ Ինքը այդ ամենից ազդված, հիշելով իր մանկությունն ու պատանեկությունը, գրել է այդ երգը։ Եվ ես ուրախացա, որ դարձել պատիվունեցա երգելու իր երգերից։ Այս կռվի մանուկները դեռ մանուկ չդարձած։ 64 թվականին, բայց դա մեր իրականը։ Ինչքան մեր մասին է, չէ՞։ Եթե դուք չասեք, որ դա Ազնավուրի երգն է, այո, կմտածեք, թե հիմա է գրված, այլ է մեր օրերի մասին։ Այո, այդպես է։ Շան, ես առիթ եմ ունեցել ձեզ տեսնել Արցախ աշխարհում, ինչպես ասում են, այդ հողի վրա կանգնած։ Եվ մի անշանակ դա կարող եմ ասել, որ էստեղ եմ տեսել, բայց ինչ որ մի այլ տեսակի ազատություն ունեք այնտեղ, մի այլ տեսակի շնչառություն, չգիտեմ ինչպես բացատրեմ, որ ճիշտ լինի։ Դուք դրա պատասխանը ձեզ համար գտել եք, ինչով է դա պայմանավորված։ Վերջո դուք ծնվել, մեծացել եք Երևանում, Երևանի կենտրոնում։ Շատ եմ սիրում Երևանը։ Իրական մտավորականների ընտանիքում եմ, որ հիմա չգիտեմ կան այդպիսինները թե ոչ։ Այդ ինչով է այդ։ Թերևս էսպես։ Քանի որ հայրենասեր հանկարծ չեն դառնում, ես այդ միջավայրում ծնվել եմ, որտեղ հայ գրականություն, հայ կերպարվեստ, հայ երաժշտություն, հա, Կոմիտաս, այդ ամեն ինչի շատ է հագեցած եղել։ Եվ ես մեծացել եմ իսկապես հայերեն միջավայրում։ Սերում եմ Էրզրում, Տիգրանակերտ, Մարաշ, Լեռնահայաստան, ուրեմն նահանգներից, ինքս ծնվել եմ Երևանում, տատիկներից եւ պապիկներից ծագումները ասացի։ Ուրեմն փոքրուց տատիկս այսպես մի բան կար, մեր ծես կար տանը։ Մենք ես հիշում եմ իր մատ այնքան մեծ էր, ինձ թվում իմ տատիկի մեջ ազիվ էր տեղավորվում, ու ես հիշում եմ, որ մեկ տնից իջնում էինք ծիծեռնակաբերդ քնելուց առաջ, ես գնում էի, ինքը պատմում էր ինձ, պատմում, այսինքն դա այդպես հանկարծ չի եղել, ես միշտ իմացել եմ իմ տոհմի պատմությունը, իմ տատիկն ու երկու պապերը եղեռն են անցել, եղեռնի ճանապարհ են անցել, դերձոր են անցել,
Եվ ես լավ, շատ լավ գիտեի մեծ հայքի պատմությունը։ Եվ ես անվերջ այդ երազը, որ վերադառնալու ենք մի օր, մեծ հայք ենք վերադառնալու։ Օրինակ պապան պատմում է պապիկիս մասին, Էրզրումցի պապիկիս մասին, որ ասում է, երբ որ խոսում էր Էրզրումի մասին, ասում է, չէր ասում, «Ա, եթե լե Երանի բան», ասում էր, «Այ որ տուն գնանք, ես կհիշացնեմ ինձ», ասում է, «Ինքան իմիջավայրոց է, որ օրինաչափ էր ասում այդ մասին»։ Ես այդ միջավայրում մեծացել եմ։ Եվ երբ որ այդ միջավայրում մեծանալով դու գիտակից տարիքում արդեն տեսնում ես ազատագրված Արցախ, այսինքն մի հող, մի նահանգ հետ բերված, սկսում ես կարչել դրանից, որտեղ Արցախով կարչելով Արցախից, սիրելով, պաշտելով, ծառայություն մատեցելով բոլոր հնարավոր ձևերով, այսինքն եւ որպես արվեստագետ, եւ որպես քաղաքացի, եւ որպես պետականամետ քաղաքացի, եւ որպես գիտպատմությունը մի քիչ թե շատ իմացող քաղաքացի, երբ որ դու քո բոլոր հնարավորությունները տանում ես ընդառաջ, որպես ինչ որ ավել ծրագիր իրականացնես Արցախում, բնականաբար ավելի ես արմատներով ոտ ես կապվում այդ հողին։ Եվ ոչ միայն հողին, այլ նաև այդ հողի վրա ապրող արժանապատիվով կարգին հայերին, որոնք որ արյան գնով պահել են, իդեպ այնպես, ինչպես որ պահել են սեպտեմբերի 21-ին։ Մեկ-մեկ զազրախոսություններ եմ կարդում, խենթանում եմ, որովհետև 9 ամիս սովի մատնված, շրջափակման մատնված Արցախցին այնպիսի կատաղի կռիվ է տվել սեպտեմբերի 19-ին, այնպիսի արժանապատիվ կռիվ է տվել, եւ տարիքային բան չկա, սահման չկա, եւ այս ամենը ուրացողը իմ անձնական թշնամին է, այս ամենի շուրջ սուտ լուրեր տարածողն ու զազրախոսողը իմ անձնական թշնամին է, այս ամենից չես կարող չսիրել Արցախը։ Շատ ցավում եմ, որ մի օր մնացի իմ տանը, որովհետեւ երբ որ տունը ձեռք բերեցի, հետո COVID եղավ, չկարողացա գնալ, հետո պատերազմը եղավ եւ տունը ծառայում էր որպես պահեստ, հետո արցախցիներ էին ապրում իմ տան մեջ, ուղակի ապրում էին, եւ հետո չհասցրել եղել, բայց մտածում եմ, հետո էլ կունենամ տուն, հողս պիտի հետ գա, Արցախը պիտի վերադառնա։ Շուշան, դուք ձեր ընտանիքից խոսեցիք, դա իսկապես այն ընտանիքն է, որ դասական առումով ես հիմա մտածում եմ, թե երիտասարդների, երեխաների սովորեցնես ինչ է մտավորականությունը եւ ովքեր են մտավորականները, ուրեմն պետք է ձեր ընտանիքի անդամներին, ծնողներին, հորաքրոջը, քերուն եւ այլն օրինակ բերես, որ սա այս մարդիկ, այս երկրի մտավորականներն են։ Դուք գիտեք ինչ է մտավորական լինել, մտավորական բարի արժեքը։ Այո, ես նույնիսկ հիշում եմ, երբ Հայաստանում, երբ Երևանում բոհեմ կար։ Այո, հիմա ես դա չեմ կարող։ Երբ որ ասում ենք էլիտա, ազգի սերուցք, ինչ էր դա նշանակում։ Էլիտան այն մարդիկ չէին, ովքեր ապրում էին էլիտար շենքերում։ Այո, էլիտա, ինչ լավ ասացիք, ինչ լավ համեմատություններ։ Հիմա ուզում եմ հասկանամ, ինչու այդ խոսքը, այդ երևույթը, այդ սերուցքը արժե զրկվեց որպես երևույթ եւ օրեցոր կորում է մեզանում, քիչ են դառնում այն մարդիկ, ում այսօր կարող ենք դուք, ես, բոլորը ցույց տալ նոր սերնդին եւ ասել, այ այս մարդը հայ մտավորական է։ Ամեն ինչ փոխվեց, երբ իմ մանկության Երևանում, իմ պատանեկության անգամ Երևանում, երբ որ փողոցում էինք կամ սրճարանում նստած էինք, հանկարծ անցնում էր ինչ-որ մեկը այդ մեծերից, մտավորականներից, գիտնական, գրող, երաժիշտ, նկարիչ, մենք ճանաչում էինք իրենց դեմքերով, վայ-վայ, ասում էինք, «Ա, Տերտերյանն անցնում, այն հայքը Լֆրունզը անցավ, նայի Շերենցը նստած աստեղ, մի հատ նայի հլը, նայի ես ինչ գրողն ա, նայի այն ինչ գրողն ա»։ Ուրեմն մի օր տեսա, ինչպես ապրում փողոցով, աղջիկներին իջնում եւ ինչ-որ այսպես թանկարժեք ավտո էր կանգնած եւ իրենք իրար հետ վիճում էին, թե «Էս ինչի ախրաննիկի ավտոն ա»։ Իրենք դա գիտեն, հասկանում եք, այսինքն ախրաննիկը շատ ավելի կարևոր է, քան մտավորականը։ Անհայրենիքներ կան, աստծուց հրաժարված եւ հոգին սատանային վաճառվածներ կան, որ հայ առաքելական եկեղեցու հոտի համար անհարիր է իրենց կողքին նման արարած ունենալը։ Մենք բոլորս քրիստոնյաներ ենք, եւ ցավոք սրտի այսօր քրիստոնեությունը առաջին ընդունած ազգ որպես սույն փաստը միայն հիշվում է կենացներում, որովհետեւ քրիստոնավայել նաեւ պետք է ապրել։ Ամաչում են բաներից, որոնցից պետք չի ամաչել, չեն ամաչում բաներից, որը ամոթալի է,
Այսպես արժեքները խառնվել են իրար։ Լավ, ինչու՞ մեր երիտասարդները դադարեցին մտավորականներին փողոցում ճանաչել։ Մտավորականները վերացան, թե մենք ճիշտ չկրեցինք։ Ինձ համար մեկ լավ է, չէ՞։ Գիտեք, նոր սերնդից մի քանի այդպես երիտասարդներ այդպես պոլեմիկա էր եւ ինձ էին քննարկում, ուրեմն չափանիշը դահլիճ լցնելն է։ Թե դու ինչ դահլիճ կլցնես, քանի հանդիսատես կունենա։ Դա լայք հավաքելու պես բան։ Դա հենց դա է, այս լայք հավաքելու եւ այսպեսի մի բառ կա՝ տժալ։ Համերգին տժալու մասին է, ոչ թե ապրոմակցելու, հասկանու՞մ եք։ Եվ ով ասել, որ ես միայն տխուր կամ դրամատիկ երգեր եմ երգում։ Չէ։ Պարզապես մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որտեղ ոգեղեն երգը առաջնայինը պիտի լինի։ Երբ որ ոգեղեն երգերին անդրադառնում ես, որովհետեւ դա պետքա որ դալիճ լցնես, ազնիվ չի, այդ երգը պետքա որ խրամատում նստած տղերքը երգեն։ Իսկ այդպես եղել է, ես 8 տարի ծրագիր եմ արել առաջնագծի բոլոր զորամասերում, իմ ընկերների հետ համերգ ենք տվել։ Ես ծրագիրը գլուխ բերեցի, ընկերներիս առաջարկեցի, ովքեր որ համաձայն էին կոմֆորտից դուրս պարզապես գալ, ՊՆ-ի ավտոբուսներով գնալ զորամասից զորամաս, մնալ կազարմաներում եւ այլն, մենք լավ թիմ ունեինք եւ 8 տարի մենք աշխատել ենք այդ ծրագիրը։ Ես շատ խոսել չեմ սիրում, ես սիրում եմ գործանել։ Շուշան, ձեր մայրիկը երկար տարիներ Հայաստանից դուրս է ապրում, դուք բազմաթիվ անգամ հարցազրույցներում ասել եք, որ այն ժամանակ չեք գնացել, չեք ուզել Հայաստանը լքել, բայց հիմա հարցս հետևյալն է. վերջին տարիների իրադարձությունները, ընդհանրապես այն ինչ որ կատարվում է մեր հայրենիքում, ձեր հոգեվիճակը, տրամադրությունը, երբեք չեք մտածել նորից գնալու մասին, կամ մայրիկը ձեզ օրինակ չի ասել, վերկաց արի, երթող, գիտեմ, միգուցե ավելի հայացք կապրես։ Պատասխանեմ այսպես, ինձնից վեր է հայրենիքս, ես ոնց կարող եմ իրան, դասալիքի նման բան կլինի դա, ես ոնց կարող եմ մարտական դաշտում լքել իմ մարտական ընկերներին ու գնալ, գնալու ինչ ընդեղ հանգիստ տենց պետի ապրեմ, ես բնազդով ապրող կենթանի չեմ, ես մարդ եմ, ես հայ եմ, ես չեմ կարող այդպես, ես դավաճան չեմ, ես իմ ապրածով գիտեք, որ դավաճան չեմ։ Երեխաներն էլ չեն ուզում։ Բոլորը, ես իրենց հետ չեմ էլ խոսել այդ թեմայով, երկուսն էլ հնարավորություն ունեն գնալու, բայց դա թեմա չի նույնիսկ։ Շան, ձեր երգերից ինչ որ երգ կա, օրինակ այս վերջին տարիները անընդհատ դուք մտովի երգում եք, կրկնում եք։ Չէ, բայց կա երազանք, ես ուզում եմ այն Երևանում ապրեմ, էլի որտեղ որ ջազայի երգում։ Երբ որ սահման ուժեղ էր, եկեղեցին կանգուն էր, դպրոցը առանապատիվ եւ իսկական պատմություններ դասավանդում, խնդիրներ, իսկ կա մի երկիր, որ խնդիրներ չունի, կա՞ էս աշխարհում մեկը։ Ես այդ Երևանում եմ ուզում ապրել։ Երբ որ Երևանի փողոցները խաղաղ են, երբ որ սպանություններ, գողություններ չի լինում, երբ որ քո արժանապատվությունը չեն խաղում, երբ որ դու քիթդ բարձր օդանականներով գնում ես աշխարից աշխարհ ու քիթդ բարձր, ու երբ որ երկրի տղամարդը, ես ամբողջական եմ ուզում ասել, երբ որ երկրի տղամարդու մեջ կպին դա, որտեղ երբ որ երկրի տղամարդու մեջ կպին դա, դու քեզ մի տեսակ թույլ ու այդպես կին ես զգում էլի, այսօր բոլոր այս երկրի հողը սիրող, այս երկրի արժեքը գիտակցող մարդիկ սերը կորցրել են, բոլորը զինվոր են, ես խոսում եմ գիտակիցների մասին, մենք շատ չենք, բայց մենք կանք, որտեղ կան որ գիտակցում են, բայց վախկոտ են, այդ տեսակն էլ կա, կան հոգին սատանային ծախածներ, որոնք որ 30 արծաթով ամեն օր դավաճանում են հայրենիքը, ամեն օր մի զազրախոսությամբ, մի գովքով ոչ հայրենասեր մարդուն երկիրը դավաճանածին գովասանք կրելով, մարդիկ ովքեր որ իրենց դեմքը փակած զազրախոսում են, մեղքի մեջ կորած մարդիկ, դրանք էլ կան, բայց մենք կանք այս երկիրը սիրողները կան, եւ ես միշտ չի հասկանում, դա հիմա հասկանում եմ, որ մի ծաղկով էլ գարուն կգա, պետք չէ հրաժարվել։ Սա երազանք չի, երազանքը շատ ռոմանտիկ բառ է, սա ապրելու խնդիր է եւ նպատակ է, որը ապրեցնում է։ Ես այսօր փորձում եմ հնարավորինս զուսպ գրառումներ անել, որովհետեւ գիտեմ, որ
ուղղակի թիրախավորվածներից մեկն եմ, այսօր ճշմարտություն բարձրացնողը թիրախավորվում է եւ հայտնվում է բանտում։ Եվ գիտեմ, որ թիրախավորվածներից մեկն եմ եւ մտածում եմ, որ լավ, երեխեքիս դեպքում հանգիստ եմ քույրս կա կողքիս, եղբայրս կա կողքիս, որ երեխեքի հետ տիրություն կան երեխեքիս։ Բայց այսօր կան արցախցիներ, որոնց կողքին, մեջքին կանգնած եմ ես։ Ու պիտի ծառայեմ այնքան, ինչքան որ հնարավոր է։ Դա 37 ընտանիք են Մարտակերտից, դա 5 ընտանիք է Ասկերանից, դա 7 ընտանիք է Մարտունուց, նա թիվը միացրեք, դրանք ընտանիքներ են, դա մի անձ չի։ Ես փորձում եմ բոլոր այդ մարդկանց ինչ-որ ձևով օգտակար լինել։ Եվ եթե ես այսօր հանկարծ հայտնվում եմ նույն կարգավիճակում, ինչպես բոլոր իմ ազատախոս և ազնիվ և հայրենասեր և հայրենանը վերանկերները, ուրեմն ես կքաշեմ իրանց արցախցիներից։ Հասկանում եք, այդ աստիճանի ամեն ինչ խառն է այսօր։ Բայց այդպես մենակ Արցախի մասին չի։ Հները միտեղ խոսում ենք, ասել եք, կասկածում եք, եթե Աստված մի արածի, Աստված կարոտ պահի, նույն խնդրի առաջ կանգներ Լորին, Շիրակը, ես նույն ձևով ընտեղ է լինելու, ես հայ եմ եվ ինձ համար ամեն ինչ, ինչ որ հայերեն է և հայկական է, թանկ է։ Շուշան, մեր այս հաղորդումը կոչվում է առանց կարծրատիպերի։ Շուշան Պետրոսյանը կարծրատիպեր ունի։ Շուշան Պետրոսյանը ազգային ժողովում արդեն կարծրատիպներ քանդող էր։ Ինձ թվում է դուք դա լավ պետք է հիշեք, որևէ կարծրատիպի մեջ այդպես էլ չմտա, դրա համար թիրախավորված էի։ Հետաքրքիր է, թիրախավորում էին համ կարծրատիպերով առաջնորդողներին, համ նրան, ով որ դեմ այդ կարծրատիպերին, որովհետև ազգային ժողովում հայտնվեցի, որ ծառայեմ երկրես, իմ գիտելիքներով, իմ մշակույթի իմացությամբ։ Եվ արել եմ դա, եւ ուրախ եմ, որովհետև մեծ ճառանգություն եմ թողել ինձնից հետո։ Իսկ ընդհանրապես կյանքի ընթացքում դուք միշտ համարել եք, որ դուք առանց կարծրատիպ մարդ եք, թե եղել են շրջաններ, որնակ ասել եք։ Չէ, ես կարծրատիպերը չգիտեմ։ Նայեք, եթե տան օրենքները, որոնք այն օրենքների ինչի մեջ ես մեծացել եմ, եթե դրանք կարծրատիպեր են, դա աղոթքն է, որ եղել է միշտ, այսինքն փոքրուց երեխայի քնելուց առաջ մենք միշտ աղոթում էինք տատիկիս հետ, դա կարծրատիպ է։ Չգիտեմ, որն է կարծրատիպ։ Չէ, դա խորհրդային միության տարիներին Աստծուն ավատալ է։ Դա հա, որը արդեն դժվար բան էր, բայց դա ի սկզբանե է եղել։ Ինձ համար կարծրատիպ է, որ տղաներս պիտի միշտ սեղան, որ նստում են, գեղեցիկ սպասքով ձևավորված լինեն, երկուսն էլ հետս կռիվ են տալիս, տղաս ասում է, այս քո պերֆեկցիոնիզմը ինձ սպանում է, խեղտում է, մեծ տղաս բողոքում է միշտ, բայց ինձ համար դա այդպես էսթետիկա է, ամեն ինչ պետք է գեղեցիկ լինի, անձեռոցիկը պետք է սպասքի հետ սազվի, ինձ դա կարծրատիպը ուրեմն է, կարծրատիպ, որ թուրքական երգ հայ արտիստի կատարմամբ երբեք չպետք է լսվի իմ տանը։ Այդ դա իմ կարծրը, դա իմ սկզբունքներից է, չգիտեմ դա կարծրատիպա թե սկզբունք։ Կարող է լինել լավ թուրք երաժիշտ, չգիտեմ, շատ սուբյեկտիվ վերաբերմունքս չեմ լսել, լավ արաբ երաժիշտ, հետաքրքիր երաժիշտներ կան, հնդկական երաժշտությունն է հետաքրքիր, բայց երբ որ հայ արտիստը դուրս է գալիս եւ հայերեն երգում է թրքական բայաթիով, հայ ծնունդով ինքը հայ է, բայց երգում է թրքական բայաթիով, երգում է պարսկական լադի մեջ, երգում է արաբական այդ հետաքրքիր այդ իրանց 6-8-ի մեջ, երգում է հնդկական այդ մելիզմների մեջ, ես ուզում հասկանամ, մի ոպե, ընկեր ջան, դու մեր ձայնադարանին ծանոթ ես, դու ասել գիտես միջնադարում մենք ինչ տաղեր ենք ունեցել, ինչ խազագրություն ենք ունեցել, որը 19-րդ դարի վերջին տասնամյակում Կոմիտասը վերծանեց, այսինքն երբ որ գալիս եք երաժշտական ասպարես, քիչ-քիչ կարդացեք էլի, արտիստը ասելիք ունի, երբ որ գանձերի կղզին կարդացած լինում։ Ես պայմանական եմ այդ գիրքը անվանում, բայց արտիստը պիտի կարդացած լինի, որովհետև ձայնը հրաշալի բան է եւ ունենք ֆանտաստիկ ձայներ երգիչներ, որոնք զանձրալի են, 2-3 երգից հետո էլ չես կարողանում, որովհետև երգչի ձայնը կարող է եւ կտրվել բեմի վրա, դա նորմալ է, մեքենա չի, մարդ է, բայց երբ որ երգիչը ասելիք ունի, նա կարող է ասել իր կտրված ձայնով, էմոցիայով, չխափելով, հասկանում եք։ Շադեն ունի մի օկտաված ձայն, գիտեք, մի օկտաված ձայն ընդամենը, բայց աղջիկը ասելու բան ուներ, որովհետև տեսակ ունի, որովհետև ձեռագիր ունի, արտիստը պիտի ձեռագիր ունենա։ Ուիտնի Հյուստոնը դուրս էր գալիս բեմ, կտրվում էր ձայնը մեկ-մեկ, քաշվում էր եւ այլն, խմած էր կամ չգիտեմ, բայց չէր խափում ոչ մի վարկյան։ Արտիստը պետք է այդպեսին լինի։
Շուշան, մենք հնարավորություն ենք ընձեռել մեր քաղաքացիներին հարցեր ուղել Շուշան Պետրոսյանին։ Եթե դեմ չեք, լսենք նաև քաղաքացիներին եւ պատասխանեք։ Դուք ձեր գործունեությունը երաժշտությունից փոխելով քաղաքականության արդյոք ներկադրությամբ ունեք հստակ զգացողություն, ճիշտ որոշում եք կայացրել թե ոչ։ Վերջին տարիներում մեր երկրում կատարվում են շատ լուրջ իրադարձություններ եւ որոնք հետ կունեն մեր բոլորի կյանքերում եւ մենք կուզենք իմանանք ձեր ստեղծագործության վրա դա ոնց է ազդում։ Ո՞րն է ձեր ամենամեծ երազանքը հայրենիքի հետ կապված։ Ես կուզենայի հարցնել թե Շուշան Պետրոսյանի երգերից ո՞րն է իր ամենասիրելին։ Հետևում եք հայկական ոլորտի արտիստներին եւ ո՞ւմ եք ավելի շատ հավանում նոր արտիստներից։ Քաղաքականություն կար իմ որոշումն է եղել, հա, ես որոշել եմ։ Երբ որքո ոլորտում ձերբերումներ ունես, կայանում ես եւ կայացած ես դինում արդեն։ Եվ գիտես ոլորտդ, իսկ ես երկրս ձեր արխիվ էր, այսինքն դատավորը դուք էիք, ունկնդիրներ դատավորը, ես ավարտել եմ Գեղարվեստի ակադեմիան։ Գեղանկարիչ եւ գրաֆիկ տիրապետում եմ ոլորտին։ Մինչ այդ ավարտել եմ Թերլեմեզյանի ուսումնարանը որպես մանկավար, տիրապետում եմ ոլորտին։ Գեղանկարիչ, ուրեմն կարող էի դասավանդել գեղանկարչություն եւ գծագրություն։ Եվ մանկավարժական կրթություն ունեի, դիպլոմումս կար նաեւ դա։ Ես գիտեմ թատրոն, գիտեմ կինո, ես ունեմ տող, որը որ արվեստը եղել, հագեցած արվեստը եղել եւ ունեմ նաեւ այդ դպրոցը, որը շատ կարեւոր է։ Ոլորտին տիրապետել եւ ես եկա դարձա եւ պատգամավոր եւ շատ խնդիրներ եմ փորձել լուծել մշակութի ասպարեզից, բայց երբեք դա պատմություն չեմ դարձրել, որովհետեւ դու չես գալիս պատգամավոր դառնաս, որ պատմություն կերտես։ Դու ինչ որ բան քեզնից ներկայացնում ես, որ դառնում ես եւ սկսում ես քո ոլորտի հարցերը լուծել, հա։ Որոշումը ես եմ կայացրել եւ պատիվ ունեմ եւ առանց աչք դարձնելու եւ ճակատս բաց ասում եմ, որ ես ծառայել եմ հայրենիքիս։ Ամենասիրած երգ, չգիտեմ, չունեմ ամենասիրած երգ, բոլորն էլ սիրում եմ, ինչ որ երգում եմ, իմ միջով անցնում է։ Ամենասիրածս երգերից է Երազիմ երգիր հայրենին, Պատրանքի թևովը, Միայն սերը, շատ են, որ մեկ ասեմ, Բերբազուկըդ, Արցախը Գրիգորիչիս, շատ եմ սիրում։ Այգեպանն եմ շատ սիրում, Սայլորդն եմ շատ սիրում, որ չեք լսել այդ երգը երևի, Մարինե Արեսի երգերից է դարձյալ, ինչպես Պատրանքի թևովը, շատ եմ սիրում, այնպես կուզեի այդ երգի տեսահոլովակը ունենալ, ինքը շատ անուշ ու շատ հայերեն երգա։ Հարցերը կհիշեցնեք ինձ, ահա պատմությունը ինչ թողեց, ինչպես հնարավոր երկարվեստից վրա, ինչպես անդրադարձավ, դա եթե քո տեսակով չհանձնվող ես, ուրեմն չէիր կարող չերգել ամենս Արցախը չհանձնվող, չէիր կարող չերգել Բերբազոկոտ երգը, չէիր կարող չերգել Շուշին, որ դեռ կան են հարսանիք դեռներում, այսպիսի երգեր ստեղծվեցին եւ շատ կարևոր եւ պետք է այն պատմության առումով այդ շրջանի համար։ Կան երգեր, որոնք իմ հոգու երգերն են, կան երգեր, որոնք իմ հոգու եւ իմ սկզբունքների երգերն են։ Այ սա այն երգերից են, որոնք որ իմ սկզբունքներն են, որոնց ես երբեք հետ չեմ կանգնի։ Իմ ապրելու, իմ ընտրած ճանապարհն է սա։ Աստված տա, որ այս երգերը հիշենք, տխուր, տխուր ժպիտով հիշենք այս երգերը եւ երգենք նոր հաղթանակների երգեր, երգենք սիրո մասին, սարերի, ծորերի մասին, անուշ երգեր երգենք, Աստված տա եւ Աստված կտա։ Էստրադայի երիտասարդ ներկայացուցիչներ, բայց շշմելու ձայներ կան, որ շատ լավ մաներաների մեջ են երգում, շատ հավես քաղաքային ինչ որ երգի ժանրը ստեղծված, ճաշակով երաժշտություն եմ սիրում, իսկ այդպիսի կան շատ երիտասարդների մեջ, շատ լավ ջազ երաժիշտներ ունենք ժամանակակից, հիմնականում լավ երաժշտությունը ստեղծվում է ընդհատակում, աշխարհում ընդունված է underground music, underground, այս ընդհատակյա արվեստ, կա այդ բանը եւ ես շատ ուրախ եմ, եւ դա ոչ միայն երաժիշտներ են, այլ նաեւ փայլուն նկարիչներ են, դա լավ գրողներ են, եւ ես ուրախ եմ, որ ոչինչ չփոխեց այդ երիտասարդներին, իրենք շարունակում են իրենց ճանապարհը, բայց նաեւ կուզեի, որ գիտակցություն լիներ այդ բոլորի մոտ, հասկանային թե ինչ դժվար տարածքում են ապրում եւ ինչքան էլ արվեստը արվեստ է եւ ինձ համար շատ սիրելի ոլորտ է, այնուամենայնիվ առաջին հերթին ես հայ եմ, ես պետական ամենահայ եմ եւ ես գիտեմ ես հողի արժեքը։
Վերջում ես երկու հարց ունեմ, սիրելի Շուշան, անկեղծ ասած այս երկու հարցը բոլոր հյուրերին եմ ուղում, որովհետև հույս ունեմ, որ այդ հարցերի պատասխանը մեր հեռուստադիտողներին և հայրենակիցներին այսօր մեր օրերում կարող է որևէ չափով ինչ-որ բանով օգնել կամ ոգեշնչել. Շուշան Պետրոսյանի ապրելու և ապրեցնելու բանաձևը այսօր մեր օրերում մեր հայրենիքում. Պատասխանատվության զգացողությունն է, անդավաճանությունն է, այսպես ապրում եմ, մարդկանց լսելու ունակություն, որ ունեմ, լսելու, սովորելու, երբեք չդադարելու սովորելուց, երբեք ինքնաբավ չլինելու, ես անվերջ սովորում եմ, ես իմ տեսակով աշակերտ եմ, սովորում իմ երեխեքից, բոլորը, ովքեր ինձ բան են տալու, ես իրենցից սովորում եմ, և երբեք չեմ ամաչի ասել, թե չգիտեմ, քառակի տասնապատիկ ամոթը, երբ որ չգիտես և ասում ես գիտես, սա իմ սկզբունքն է, ապրեցնելը, ինձ ապրեցնում է մարդկանց ինձ վստահելը, ինձ հավատալը, մեկ-մեկ ուշ չեմ ունենում, բայց որ գիտեմ, որ ախր իրենք ինձ վստահում են, ախր իրենք ինձ հավատում են, ախր ես իրենց հույսն եմ, դա ինձ այսպես փյունիկի պես ոտքի եմ կանգնում և դա ինձ ապրեցնում է, ինձ ինձ սիրողներն են ապրեցնում, ինձ ինձ վստահողներն են ապրեցնում, իսկ ապրում եմ այնպես, ինչպես ասացի, փոխադարձ սեր է, հավանաբար փոխադարձ փոխմբռնում վստահություն, դերևս այսպես։ Շան, հայրենիքը ձեզ համար, իհարկե հիմա այդ նախադասությունը ասում ես, մեկը ասում է պաթոս է, մյուսը ասում է, բայց եթե… պաթոս, իմ ապրածնա, գերագույն արժեք, գերագույն արժեք, որև է մեկը հայրենիքի ձեզ թանկ չի, ենքան ընկեր եմ կործրել, և էլի շարունակական են, և նույնիսկ գրում եմ, ասում եմ, երկու հոգով ես վերջից գրեցի, հայրենիքի ձեզ թանկ չեք, վերջացած են իրենք ինձ համար։ Այսօր մենք մեծ ողբերգություն ենք ապրում, մենք, որ զգացել ենք անկախության շունչը, հաղթանակները, մենք այսօր կանգնած ենք տոտալ ողբերգության առաջ, և իբր այս ողբերգության ֆոնին ինչ-որ մեկը փորձում է արդարացում գտնել, միայն նրա համար, որ իր զավակը այս նոր իշխանությունների շնորհիվ ինչ-որ գործում հաջողում է կամ աշխատանք է գտել, այնքան փոքր ու նեղը, հայրենիքիցս թանկ չեն, իսկ հայրենիքս այսօր հիվանդ է։ Շուշան, հաղորդման վերջում դուք հնարավորություն ունեք ինձ մի հարց ուղելու, եթե իհարկե ունեք դրա ցանկությունը, դա պարտադիր պայման չէ, բայց մեր հաղորդումը ունի այսպիսի ձևաչափ. Ես Արցախում ոչ միայն ընկերություն ունեի, այլ նաև համագործակցում էի հետախույզ տղաների հետ, և իրենք եղել է այնպես, որ մի քանի անգամ իրենք երբ գնում էին մարտական գործողության կամ ինչ-որ հանձնարարության, այնպես է եղել, որ հանդիպել ենք հենց Մարտակերտում, երբ որ բոլորին օրհնում էի կամ ստեսություն էի ասում, միշտ մի նախադասություն կար, ասում էին, լավ է լինելու, ու գնում էին տղերք։ Հիմա հարցը սա, Լուիզ, լավ աչը լինելու։ Հա, լավ է լինելու։ Եթե դրան չհավատանք, ուրեմն ստեղի զուր ենք եկել։ Վերջ։ Ես չեմ ուզում ոչ ինձ խափեմ, ոչ ձեզ, ոչ էլ մարդկանց, եթե ինչ-որ մի բան անում ենք, ուրեմն պետք է են էլ այնպիսի մարդիկ, ովքեր ինչ-որ հասարակական արժեք ունեն, դիրք ունեն, ճանաչում է հանրությունը իրենց, եթե դրա հույսն էլ չունենանք, ուրեմն մենք այսօր այստեղ հիզուր ենք եկել, հաղորդում էլ կարող ենք եթեր չտանք։ Մենք գիտենք, որ Արցախը Հայաստան է, մենք գիտենք, որ քաղ բանտարկերները պիտի ազատվեն, մենք գիտենք, որ առանց Թուրքի Հայաստան։ Այո։ Շուշան, եմ վերջում կան։ Ելի վերջում, ես ինչքան վերջեր կան։ Այստեղ մեր հաղորդմանը մի ցանկություն, մի տպավորություն։ Սիրում եմ անվախ եթերներ, սիրում եմ Լուիզային, Արցախը Հայաստան է, ու վերջ սա էլ կանցնի, շնորհակալ եմ։ Այսպիսին է Շուշան Պետրոսյանը առանց կարծրատիպերի։ Եթե հայ երգիչը հայերեն լեզվով թուրքական երաժշտության տակ երգեր է երգում,
դա նրա համար ընդունելի չէ եւ կարծրատիպեր են ընդմիշտ։ Իսկ մնացած հարցերում ապրեք առանց կարծրատիպերի, մի վախեցեք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։